Վարձկանների դիվերսիոն խմբերի ոչնչացումը շարունակվում է, ինչ իրավիճակի է սահմանում։ Գիշերվա ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարված իրադրությունը փոփոխության չի ենթարկվել։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը և փոխհրաձգությունները։ Երեկոյան հերթական անգամ կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, թշնամական ուժերը հրետակոծել են Ասկերանը, իսկ կեսգիշերին կրկին անգամ թիրախավորել են Մարտունի քաղաքը։ Ներկայումս տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից շարունակվում է վարձկանահաբեկիչներից կազմված թշնամական դիվերսիոն խմբերի հայտնաբերման և ոչնչացման գործողությունը։ Այս պահին Մարտունու շրջանի մի շարք գյուղեր, այդ թվում Շուկան, հրթիռակոծվում են Սմերչով։ Հոկտեմբերի 22-ի լույս 23-ի գիշերը անհանգիստ է եղել Մարտակերտում և Մարտունու շրջանում։ Այս մասին տեղեկացնում է Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Մարտակերտ քաղաքի հրետակոծության հետևանքով Սախարով 7 հասցեում բազմաբնակարան շենքի 2 տուն է հրդեհվել։ Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի ՀՇՇ փրկարարներին հաջողվել է արագ մարել կրակը, որպեսզի այլ բնակարաններում ևս հրդեհ չբռնկվի։ Նախնական տվյալներով թշնամին այս ուղղությամբ կրակ է բացել գրադից, մարդկային կորուստներ չկան։ Լուսադեմին Մարտունու շրջանի Կարմի շուկա և թաղավարտ գյուղերն են հայտնվել Ադրբեջանի թիրախում, այստեղ կիրառվում է Սմերջ տեսակի հրթիռներ։ Այս պահին ևս Մարտունու շրջանի մի շարք գյուղեր, այդ թվում Կարմիշուկան, հրթիռակոծվում են Սմերջով։